Եթե միգոքի սպանվում է, բնորմալ է, չէ՞ որ քրեական գործ է հարուցվում։ Կամ մեկը վիրավորվում է, քրեական գործ է հարուցվում, նորմալ է, ստանդարտ է, չի կարելի որ չհարուցվի։ Օրինակ, վիրավորված մարդը կամ դիակը սպանված, անկամ բժիշկ հիվանդանոց, հիվանդ նրանք կհարուցեն քրեա, նրանք կդիմեն ոստիկանություն կհարուցեն, անհնար է որ մարդ սպանվի կամ վիրավորվի քրեական գործ չի հարուցվի։ 4000-ից ավել սպանված ունենք, ասում են 10000ի 10 չափ վիրավոր ունենք։ Քրեական գործ հարուցվա՞ծ է, հա, թե ոչ։ Ուրեմն մեկի մտքով անցել է, որ 4000 սպանվածի ու 10000 վիրավորի համար պիտի քրեական գործ հարուցվի։ Ուրեմն հիմա սրանց որ ասես, կասեն՝ դե Ադրբեջանն է, էդի Բաքունա ոնց ինչ, եւ այլն, մարդիկ դա չգիտեն։ Եկ կարող է բարդ թվա բոլորը դեր մեր եք ունեմ։ Ուրեմն եթե մի հայի, մի հայ սփյունի քրեական գործ ու դատաստան կլինի, բայց եթե 4000 հայ սփանեն 10000 հայ վիրավորեն քրեական գործ չկա ու դատարան չկա հաստոց կա։ Միջազգային դատարաններ կան։ Ուրեմն շատ արագ քրեական գործեր Հայաստանում պիտի պատրաստվեն 4000 սփանության, 10000 վիրավորի համար ու ներկայացվել միջազգային դատարաններ Ալիևին ու Ադրբեջանի դատի տալու Եվ բոլոր այդ մեխանիզմները կան ադրբեջաննél օրենք խախտելովը հարցակում արեն, ուրեմն պիտի պատասխան տա այդ սپانացիոների ու վիրավորների համար։ Ու եթե չլսեմ չլ այս քանի օրը, որ ժողովրդություն արեք, որ սկսեն, այնտեղ է մի խառը, նրանք իրենց ռոռն են բերգում, սրանք ուզում են իշխանության կան Անգելեն Մուտիլովկիքի մեջ քիսում են աթորեն 51-ի մտków չի անցում 4-ամիս անցել է menk hele չենք լսել որ Հայաստանի Հանրապետությունը օֆիցիալ քրեական մեղադրանքա ներկայացնում Ադրբեջանին ու դիմումա միջազգային դատարան 4000 սպանության եւ ավել ու 10000 վիրավոր քաղաքացու համար Անմիջապես, արա, բздеք դրանցից պահանջեք անմիջապես հաշվետվություն տալ, որ այդ քրեական գործերը հարուցված են, որտեղ եթե Ադրբեջանի դեմ չի հարուցվելու այդ քրեական գործը, ուրեմն պիտի Հայաստանում գտնենք այն մեղավորին, ում պատճառով ունենք 4000 զոհ եւ 10000-ից 10 ավել վիրավոր։